ազատության տաղավարում այս պահին հյուրընկալել ենք տնտեսական մեկնաբան Բաբկեն Թունյանին, հիշեցնեմ, նա երեք վարչապետի հետ հարցազրույց էր հրապարակել։ Բարև ձեզ, պարոն Թունյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Նա խոսենք ձևաչափի մասին, մեկ լրագրող մեկնաբան և մի քանի պաշտոնյաներ, կարծես հայկական իրականության մեջ սա առաջին նման ձևաչափն էր, ձեր տպավորություններն ինչպիսին էին, արդյունավետ էր նման կերպ հարցազրույց անցկացնելը։ Նախ շնորհակալություն հրավերի համար։ Ձևաչափի մասին կոնկրետ ինձ համար էլ էր անսպասելի, որովհետև ես չէի պատկերացնում այն ժամանակ, որ այս ձևաչափը կլինի, բայց այդ որոշմանը համատեղ ենք եկել, այսինքն առաջարկ եղել, եթե նեղ ոլորտային հարցեր կլինեն, որպեսզի ավելի ճշգրիտ լինեն պատասխանները, չէր խանգարի, որ նաև կառավարության տնտեսական բլոկի անդամներ կլինեին, ու որոշվել է, որ այդ ձևաչափով լինի։ Ինքը նորույթ է, ըստ էության մենք սովորենք, որ բանախոսը մեկը լինի, հարցտվողները շատ լինեն, այս մի քիչ ուրիշ ֆորմատ էր, բայց ուզում եմ ասեմ, որ այդ ֆորմատով էլի փորձ եղել էր, օրինակ մենք 168 ժամ թերթինքից ունենք պրեսինգ ակում, որտեղ էլի տարբեր բանախոսներ են ու մեկ հարցտվող, բայց այնտեղ ավելի շատ տարբեր կարծիքի ու տարբեր տեսակետները ներկայացնող մարդիկ են, բայց որ նույն թիմի անդամներով են լինում, այդ ձևաչափը չէ լինում։ Բայց դա ամեն դեպքում հետաքրքիր էր, որովհետև կարելի էր հարցերին տեղում պատասխաններ ստանալ։ Ես նմանաստում եմ սա ավելի շատ ԱԺ-ի հարց ու պատասխանին, այն տարբերությամբ, որ պատգամավորների փոխարեն հարցտվողը մեկն էր։ Ու այն զգացել եմ Facebook-ում, սոցիալական ցանցերում, այդ ձևաչափը ինչ-որ որոշակի օգտատերերի կողմից միանշանակ վերաբերմունքի չարժանացավ, բայց ես հակառակը կարծում եմ, որ եթե այդ ձևաչափն է, դա նշանակում է, որ կառավարությունը լուրջ է վերաբերվել ու չեն ցանկացել, որ այնքան որ տիպի պատասխաններ տան, այսինքն այդ պահին մի բան ասեն, առանց ճշգրտելու անցնեն առաջ, այսինքն ցանկացել են մաքսիմալ հարցերին լիարժեք պատասխանել։ Այդ մենակ ողջունել է, այսինքն եթե ավելի լավ այդ ձևաչափով լինի, քան ընդհանրապես փակվեն ու հարցերին չպատասխանեն։ Վարչապետի տրամադրվածությունը ինչպիսին էր և այս հարցազրույցից ձեզ մոտ ինչպիսի տպավորություն ստեղծվեց, այնուամենայնիվ 2018-ի ապրիլից հետո պետության ղեկին կտեսնենք Կարեն Կարապետյանին, թե սա հերացող քաղաքական գործչի տրամադրություն էր։ Իմ սուբյեկտիվ կարծիքով այն տպավորությունը, որ ստացա, դատելով թե խոսքերի բովանդակությունից, թե տրամադրությունից, թե տոնայնությունից, Կարեն Կարապետյանի ու իր թիմի մոտ հերացողի տրամադրություն չկար, այսինքն իրենք էլ հաստատում են, օրինակ եթե մարդը խոսում է 2019 թվականի մասին, դա արդեն անուղակի մեսիջ է, որ ինքը մինչև այդ պաշտոնը վարելու է, եթե երկարաժամկետ ծրագրի մասին է խոսում, բայց ինձ ստատուսով ինքը կմնա, դա ես չեմ կարող ասել, որովհետև եթե ես այդ հարցը իմանայի, իրեն այդ հարցը չէի տա, բայց այն որ նախկինում նշել է, որ չի թաքցնում իր ցանկությունը վարչապետ աշխատելու 2018-ից հետո էլ, բայց այս անգամ կարծես խուսանավեց այդպես ուղիղ պատասխան տալու, նշեց այն, ինչ նշել էր Սերժ Սարգսյանը ավելի վաղ իր հարցազրույցներում, որ դա կորոշան կոալիցիոն գործընկերոջ հետ միասին։ Մեծ հաշվով ես փորձել եմ այդ քաղաքական թեմայի մեջ չմտնեմ, որովհետև մտածում եմ, եթե իրենք որոշել են, որ դա չեն հայտարարելու, մեկը չեն հայտարարի, եթե հայտարարեն, որոշման կգան, այդ մասին արդեն մենք կիմանանք, առանց հարցնելու էլ կիմանանք, բայց այն տպավորությունը իմ մոտ, որ որոշումը արդեն ինչ-որ փոխհամաձայնություն կայացված է, որովհետև կար մի պահ, սա էլ իմ անձնական սուբյեկտիվ ընկալումը, որ որոշակի լարվածություն էր նկատվում, թե հարցազրույցների ժամանակ, թե ելույթների ժամանակ, հիմա ես վերջին շրջանում ու երեկվա այդ հրապարակված հարցազրույցի ժամանակ լարվածություն չկար ու անհանգստություն ես ինքս չեմ նկատել, այսինքն եթե մարդը ինքը իր ապագա պաշտոնի կամ աշխատանքի կամ զբաղմունքի վերաբերյալ կասկածներ ունի, ինքը չի խոսա այնպիսի ծրագրերի մասին, էլ եմ կտրում, որոնք որ վերաբերվում են հաջորդ մինչև 2022 թվականին։ Բայց մեծ հաշվով, եթե ավելի գլոբալ ենք նայում, հիմա կլինի Սերժ Սարգսյանը, Կարեն Կարապետյանը, թե հանրապետականից որևէ մեկը, ասենք քաղաքական առումով դա պետք է մեծ նշանակություն չունենա, որտեղ ըստ էության նույն քաղաքական թիմն է մնում։
Այսինքն, եթե մենք այդ հարցը շատ ենք դրճացնում, ստացվում է մեր ընտրությունը եկել նեղացել է մի կուսակցության շրջանակներում, մեր մոտ դարձել է արդեն նայում եք մի կուսակցությունից սա կլինի, թե այս մեկը կլինի։ Դա պարզապես տարբերությունն այն է, ինչպես հարցադրություն վարչապետն էր ասում, և դուք էիք նաև հավաստում, Հայաստանում անձերին շատ կարևոր նշանակություն են տալիս, և դրանից է կախված։ Հավոք սրտի այդպես է, անձերին շատ կարևոր նշանակություն են տալիս, ու մեկ-մեկ այդ անձերին կարևոր նշանակություն տալը աշխատում է այս տվյալ անձի դեմ։ Օրինակ Կարեն Կարապետյանը երբ նոր նշանակվել էր, զուտ անձնական առումով իր նկատմամբ վերաբերմունքը շատ ավելի դրական էր, քան այժմ, այդ հարցումներն էլ են վկայում, ու նաև նույն ցանցերի արձագանքները նկատում, օրինակ այն ժամանակ, երբ որ ինքը մի թեթև ֆրազ էր ասում կամ ինչ-որ մի գործողություն էր անում, մեծամասնությունը մեկնաբանությունների արձագանքների դրական էր, հիմա այդ տրամադրությունները փոխվել են, ու քանի որ մարդիկ կապում են ամեն ինչը, թե փոփոխությունները, թե դրանց բացակայությունը կոնկրետ անձի հետ։ Ու այն ժամանակ իրենք միշտ փորձում են այդ միտքը տեղ հասցնել, այդ թաքնված մեսիջը, որ քանի որ խնդիրները համակարգային են ու համակարգային լուծում են պահանջում, մեկ անձի փոխելով հնարավոր չի միանգամից արագ փոփոխություններ ստանալ։ Բայց ամեն դեպքում այդ մեկ տարին ահագին ժամանակա փոխել ու կոնկրետ հենց Կարեն Կարապետյանի անձի նկատմամբ էլ դա արդեն արտահայտվում է։ Այսինքն մարդիկ ինչը որ սպասում էին, ըստ էության դեռ չեն տեսել։ Այդ սպասելիքներից մեկը նաև 850 միլիոն դոլարի ներդրումներ, նախընտրական խոստումներ Կարեն Կարապետյանի, եթե չեմ սխալվում, կապանում արեց նա այդ հայտարարությունը, Սյունիքի մարզում էր։ Հետո նաև հայտարարվեց, որ այստեղ այդ 850 դոլարի մեջ ներառվել են վարկային միջոցները, որոնք ստացել է պետությունը եւ այլն։ Ձեր կարծիքով սա ուղղակի փորձ էր այդ նախընտրական խոստումն ամեն կերպով արդարացնելու, թե իրապես հենց սկզբից մասնակիցներին պարզ էր, թե ինչի մասին է խոսքը։ Չէ, հենց սկզբից պարզ էր, թեև իրենք նշում են, որ հենց սկզբից հնարավորինս փակագծերը բացել են, թե 850 միլիոնը ինչի մասին է լինելու, բայց ինքը այդ հայտարարությունը հենց միանշանակ չէր, ճշգրիտ ձևակերպված չէր։ Հիմա ասում են, մենք չենք ասել 850 միլիոն դոլարի ներդրում, մենք ասել ենք ներդրումային ծրագիր, որի մեջ մտնելու են թե օտարերկրյա ներդրումները, թե բյուջետային միջոցները, թե վարկային ծրագրերը, բայց տպավորությունը այնպիսին է, որ խոսքը վերաբերում է հենց 850 միլիոն դոլարը, վերաբերում է հենց օտարերկրյա ներդրողների ներդրումներին, ու երբ մենք փորձում ենք երկար ժամանակ դա պարզել, օրինակ ես ինքս բազմաթիվ անգամներ թե հոդվածների միջոցով, թե հարցերի միջոցով փորձել եմ հասկանալ, թե այդ 850 միլիոն դոլարը որ ցուցանիշին է վերաբերվում, որովհետև վիճակագրությունը ինքը ունի կոնկրետ ստանդարտ ցուցանիշներ, օտարերկրյա ներդրումներ, զուտ օտարերկրյա ներդրումներ, օտարերկրյա ուղղակի ներդրումներ, այսինքն մենք որպեսզի հասկանանք, թե այդ 850 միլիոնը, լավ ասենք եղավ, 800 եղավ, 850 թե 900, մենք որպեսզի հասկանանք դա լավ է թե վատ, մենք պետք է հնարավորություն ունենանք դա համեմատենք նախորդ տարվա հետ։ Հիմա դրա համար ես հարցրել էի, որ եթե դա ստանդարտ ցուցանիշ չի, նախորդ տարվա այդ ցուցանիշը մոտավորապես ինչքան է եղել, որ մենք կարողանանք համադրել ու հասկանալ, նշվեց, որ այդ հարցի պատասխանը չկա, որովհետև չեն հաշվել իրենց համար, բայց ինք կարծիքով գնահատելու համար ամենակարևորը հենց համեմատությունը, որովհետև առաջընթացը հենց համեմատելու գնահատվում։ Կարծում եմ, այդ իրենցից մեծ ջանքեր ու ժամանակ չի խլի, եթե դնեն ու օրինակ 2016 թվականի համարել, երբ որ կհրապարակվի 2017-ին ինչքան եղավ, մի հատ էլ 2016 թվականի համար համանման մեթոդով ու չափանիշներով թիվ ներկայացնեն, որպեսզի մենք տեսնենք աճել է թե չէ ու որքանով աճել։ Տեսեք, վերջի շրջանում նախագահը այսպես բավական վիճելի հայտարարություններ է անում, խոսքը 2040 թվականին 4 միլիոն բնակչություն ունենալու մասին է, հետո հայտարարվեց նաև մեկ շնչին համախառը ներքին արդյունքի բավական բարձր ցուցանիշի մասին, այստեղ 15,000 դոլարի մասին է խոսք գնում, որը վարչապետ Կարեն Կարապետյանը ձեզ հետ հարցազրույցում նշել է, որ բավական հավանական է համարում եւ տարեկան 5% աճող անգամ։ Ձեզ համար սա իրատեսական է, հնարավոր է 2040-ին այդպիսի ցուցանիշների հասնել։ Հնարավոր է, միանգամից ասեմ, անգամ այդ թիվը երբ նոր հայտարարվել էր, իմ հիմնական կարծիքը այն էր, որ այդ թիվը մի բան էլ ցածր է, քանի որ տեսեք, եթե մենք 2015 թվականին, 2040 թվականին ունենում ենք մեկ շնչին բաժինը գնող 15,000 դոլար հնա,
իսկ այսօր արդեն զարգացած բնակչության ինչ քանակով նայողություն հաշվել են։ Իրանք հաշվել կդրել են 4 միլիոն բնակչության վրա։ Ամեն դեպքում 1 շնչին 15,000 դոլար է ստանդարտացված ցուցանիշը, որ ամբողջ աշխարհում օգտագործվում է։ Եթե մենք դրել ենք 15,000 դոլար ՀՆԱ, այն դեպքում, երբ զարգացած երկրներում այդ տիվը 25-30 մինչև 40,000 դոլար է հաշվում, ու եթե 40 թվականի մերը 15,000 դոլար լինի, նրանց էլ բնականաբար աճելու է։ Այսինքն նշանակում է, դա ցույց է տալիս, որ 2040 թվականին մեր կենսամակարդակը դեռ շատ ցածրալ լինելու, քանի երկրները, որոնց հետ ուզում ենք համեմատվել կամ գոնե մի քիչ հասնենք իրենց։ Իհարկե, ցուցանիշների տարբերությունը պահպանվելու է ամեն դեպքում։ Իհարկե, դա պահպանվելու է։ Այնտեղ կա մի հանգամանք գնողունակության բարից այդ ասվածը, սա հետևյալն է, որ Հայաստանի 15,000 դոլարը իր արժեքով հավասար չի, ասենք, Գերմանիայի 15,000 դոլարին, այնտեղի գնողունակությունը, այստեղ 15,000 դոլարով ավելի շատ բան կարելի է գնել, ու գնողունակության պարից հետո, եթե չեմ սխալվում, մեր այսօրվա մեկ շնչին բաժինը գնող 3,500 դոլար հնան, մոտ 8,000 դոլարի կարգ է։ Լավ, 2040-ին, եթե մերը դառնա 15,000, դա կարող է լինել 30,000 դոլար, բայց աշխարհի հնան այդ ժամանակ, որտեղ մինչև 2040 թվականը, քանի տարի, 23 տարի, 23 տարվա ընթացքում շատ բան կարող է փոխվի։ Իրատեսական է թե ոչ, սա էլ ասեմ, որ եթե դնում ենք կոնկրետ թվով, օրինակ ասում ենք, 60 միլիարդ դոլարի ՀՆԱ ենք ունենալու 15,000 դոլար մեկ շնչին բաժին ընկնող, դա կարելի է գնաճի հաշվին էլ ապահովել։ Այսինքն, եթե իրենք հայտարարում են 5% աճ, դա իրական աճն է, ու դրա վրա էլ գումարվում է գների աճը, այսինքն ՀՆԱ-ի դեֆլյատորը մի քիչ մասնագիտական է, բայց ամեն դեպքում այդ գների ազդեցությունը այդ 5%-ի մեջ մտած չի։ Պանտինին, այս ամենը քաղաքացիներին հանրությանը առանց բացատրելու զուտ թվեր նշելը ձեր կարծիքով մի փոքր այսպես պոպուլիստական չէ, ուղղակի մարդիկ լսեն, որ 2040-ին մեկ շնչին բաժին ընկնող հնան 15,000 դոլար է, կամ չգիտեմ, այսպեսի դրական ցուցանիշներ առանց բացատրելու, որ իրականում մեր կենցաղավարության մեջ, մեր առօրյա կյանքում փոփոխությունն այնքան էլ լեական չի լինելու։ Բնականաբար հասարակությանը այդ թվերը չեն հետաքրքրում, ու ամեն մարդ այդ թվերի մասին դատում է ինքը իր գրպանին համարժեք։ Դրա համար երբեմն, երբ ցուցանիշները հայտարարում են, մարդիկ դրանց չեն հավատում։ Օրինակ, երբ ասում են գնաճի ցուցանիշը ինչքան է, մարդը չի հավատում, որովհետև ինքը տեսնում է, որ իր ծախսերը ավելի են շատացել, դա էլ իր բացատրությունն ունի, որովհետև եթե մարդու հիմնական սպառումը գնում է սննդամթերքին, ու սննդամթերքն է հիմնականում թանկացել, նա այդ առաջն է հերց գալու։ Բայց կառավարությունը, օրինակ, իր տեսանկյունից հետևյալ կերպ է ներկայացնում, ասում է, եթե դուք մեզանից ուզում եք պատասխան, թե ինչ ենք արել, լավ ենք արել, թե վատ ենք արել, մենք այդ պատասխանը կարող լինի կոնկրետ չափանիշների ու ընդունված ցուցանիշների հիման վրա։ Հիմա եթե դուք ուզում եք մեզնից պատասխան, թե մարդիկ որքանով են երջանիկ, եկեք այդ երջանկության չափանիշը համատեղ միասին որոշենք, ըստ դրա հաշվետվություն տանք։ Չափանիշների մասին ներողություն։ Վարչապետը նաև անդրադարձավ Ռուսաստանի վարչապետ Դմիտրի Մեդվեդևի հետ զրույցի ընթացքում, երբ նշել էր, որ ազգային միջպակրական ծառայությանը ռուսական թվերը ավելի լավն են եւ դրանց է հավատում, նշել էր, որ կատակ է արել։ Իրականում վստահելի է պետության ներսում ձեր տպավորությունը ինչպիսին է, պաշտոնյաների մոտ վստահել են ազգային միջպակրական ծառայության ներկայացրած տվյալները։ Կան ոլորտներ, որտեղ որ իրենք կարող են այդ թվերի վրա հիմնվել, ու մյուսներն էլ կարող են հիմնվել, կան ոլորտներ, որ չեն կարող։ Օրինակ, գյուղատնտեսության ցուցանիշը այդ կասկածը, օրինակ, Կարեն Կարապետյանը դեռ անցած տարի էր հայտնել, երբ կհիշեք, որ կտրուկ անկում էր, կարծեմ հոկտեմբերին, եթե չեմ սխալվում, գյուղատնտեսության, թե հունիսին, հիմա կոնկրետ ամիսը չեմ հիշում։ Խնդիրը հետևյալն է, որ գյուղատնտեսության ցուցանիշը հավաքվում է հետևյալ կերպ. Համայնքապետերը ինչ-որ թվեր են գրում, ներկայացնում են մարսպետին, մարսպետները դա հավաքագրում են, ուղարկում են ազգային վիճակագրության ծառայություն։ Հիմա ոչ մեկը տեխնիկապես այդ հնարավորությունը չունի, գնաց ստուգի, տեսնի այդ գյուղում այսքան լիտր կաթամը թրվել, այսքան կիլո պոմիդորը աճացվել, թե իրականում ավելի քիչ կամ ավելի շատ։ Բայց մնացած ոլորտները ըստ էության արդեն կամաց-կամաց մոտենում են իրական մասշտաբներին, որովհետև եթե վերցնենք օրինակ արտադրությունը, դրոշմապիտակների համակարգը, երբ որ մտավ, կարող է հիշեք, մի 3 տարի առաջ, երբ որ խմիչքների վրա մտավ այդ դրոշմապիտակները, դա
բերեց միանգամից ցուցանիշների աճի, ոչ թե նշանակեց, որ Հայաստանը սկսել են ավելի շատ հանքային ջուր արտադրել, այլ ահագին բան ստվերից դուրս եկավ ու սկսեց երևալ։ Կարծում եմ կլինեն բաներ, որ ներքին զուտ օգտագործման տվյալները, որ պաշտոնական վիճակագրությունը ինքը կներկայացնի պատկան մարմիններին ներքին որոշումների համար, բայց ունենք այն, ինչ որ ունենք, այսինքն եթե մենք գալիս ենք այն տրամաբանությունից, որ ազգային վիճակագրությունը պետք չի հավատալ, նշանակում է մեզ պետք է ինչ-որ ալտերնատիվ աղբյուր ունենալ, բայց այդ ալտերնատիվ աղբյուրը չկա։ Հիմա օրինակ լրագրողը, եթե հարցնում, ասում է, հավատում եք ազգային վիճակագրական ծառայության տվյալներին, եթե ասում ես չեմ հավատում, նշանակում է դու ընդհանրապես պետք է այդ թվերի հիման վրա ոչ մի դատողություն չանես, ոչ հնայի աճի վրա հիմնվեց, ոչ աղքատության ցուցանիշի վրա, ինքդ պետք է գնաս մարդկանց հարցում անես, հասկանաս աղքատության մակարդակը։ Ցավոք սրտի մենք չունենք նենց հզոր վերլուծական կենտրոններ այս պահին, որ այնքան ռեսուրսներ ունենան, որոնք ալտերնատիվ, ասենք, աղքատության մակարդակը նահատեն կամ տնտեսական ակտիվության ցուցանիշը աշխեն։ Մենք ունենք այն, ինչ որ ունենք, ու կարող ենք ինչ-որ վերապահումներով մոտենալ, ինչը միշտ նշում ենք, որ որոշակի վերապահումը ամեն դեպքում կա, բայց միակ աղբյուրը ստացան դա։ Նայեք, վարչապետը խոսեց նաև իր այն հայտարարության մասին, որ նշել էր, թե տնտեսությունը շատ ծանր վիճակում է, եւ այս անգամ մի հայտարարություն արեց, որը նախկինում երբեւե չէր արել, որ տնտեսությունը ծանր վիճակը հետևանքեր նաև սխալ կառավարման։ Սա ձեր կարծիքով անուղղակի գնահատական էր Հովիկ Աբրահամյանի կառավարությանը։ Իմ կարծիքով ոչ միայն Հովիկ Աբրահամյանի կառավարությունը, այլ կարելի անգամ ավելի հետ գնալ, մինչև Տիգրան Սարգսյան ու նախորդ կառավարությունները։ Տեսեք, ասենք մեծ հաշվով այսօրվա կառավարության ու հարկաբյուջետային քաղաքականության հիմնական փոփոխությունը, որն է, իրենք ասում են, մենք թոշակները չենք ավելացնում պետական պարտք ավելացնելու հաշվին, այսինքն մենք չենք ուզում արտաքին աշխարհից պարտքեր վերցնել, տոկոսներ կուտակել, հետո տոկոս վճարել ու դրանով լավամարդ դառնալ։ Նախկինում, եթե ասում են մենք այլևս տենց չենք անում, դա նշանակում է, որ նախկինում տենց են արել։ Հիմա եթե նախկինում սխալ են արել, բնականաբար այդ սխալի պատասխանատուն տվյալ ժամանակահատվածների կառավարություններն են ու նրանց ղեկավարները, բայց ամբողջ խնդիրը նրանում է, որ այսօրվա կառավարության կազմում շատ մարդիկ նույն թիմից են եկել, ու եթե այն ժամանակ սխալ էր եղել, իրանք պետք է այդ մասին բարձրաձայնեն։ Սա մեկ, ու երկրորդը, մենք չպիտի մոռանանք, որ ասենք հանրապետականի փոխարեն ելքը չէր կամ դաշնակցությունը չէր, այլ նույն քաղաքական թիմներ, այսինքն մեկը պատասխանատվությունը այդ առումով իրանց ներվել։ Դրա համար երբ մենք մեկ-մեկ հարցնենք, ասենք դա նշանակում է, որ սխալ է եղել, օրինակ մեծ չափի պետական պարտք ավելացնելը, պետական պարտքի հաշվին սոցիալական խնդիրներ լուծելը, ասում եմ ոչ թե դա սխալ էր, այլ դա այդ պահի անհրաժեշտությունն էր, եթե այդպես չլիներ, կնշանակեր այսօր մեր վիճակը կարող էր ավելի ծանր լինել, կամ այդ ժամանակ ավելի ծանր վիճակի մեջ կհայտնվենք։ Դա հասկանալի է, որ ցանկացած կառավարություն չի ուզում նախորդին քննադատի ու սխալները նշի, բայց ես երկու անգամ փորձեցի այդ հարցի պատասխանը ստանալ, թե եթե վարչապետի տերմինալոգիայով մեր մուսկուլները թույլ են, ատրոֆացված վիճակում են, ով է մեղավոր դրա համար, որովհետև եթե նայում ենք 91 թվականից մինչև այսօր, մենք ահագին ժամանակ ենք կորցել ու կարելի էր այդ մուսկուլները աճացնել մինչև այս պահը, իրանք գերադասում են հետ չգնալ մեղավորներին ու պատճառներին, այլ համարել, որ սկսում են զրոյական էջից։ Բայց եթե իմ անձնական կարծիքով, եթե այն հետևի նախկին սխալներին լիարժե գնահատական չի տրվում, այդ սխալների կրկնվելու հավանականությունը ավելի է մեծանում։ Եվ վերջում, պարոն Թունյան, ձեր անձնական կարծիքն ինչպիսին է, հարցազրույցների նման ֆորմատները, ասուլիսների հրավիրումը վարչապետի կողմից հաճախակի, կառավարության գործողությունների, կառավարության նկատմամբ հանրության շրջանում փոփոխություն արձանագրումը լավ է թե վատ է։ Ինչքան բաց լինեն, իհարկե լավ է, բայց կոնկրետ այս հարցը զուցե ես մի քիչ դրա նախապատմությունը ասեմ, ինչից եկավ։ Երբ վարչապետը նոյեմբերին ասուլիս էր տվել, ասուլիսի ժամանակ ես ինքս առաջարկեցի, որ ավելովա հարցազրույց տա, որովհետև ասուլիսի ֆորմատը չի թողնում հարցից հարց տալ ու մեկական հարցի հնարավորությունը, ինչին ինքը համաձայնվեց, բայց մյուս կողմից
ասուլիսների ու հարցազրույցների ֆորմատը մի քիչ էլ մեր դաշտից նայենք, այդ տնտեսական լրագրության որակը իրոք պետք է բարձրանանք, ինչը շեշտում է, եթե մենք օրինակ այն մյուս թևի սխալների մասին խոսում ենք, մեր թևի սխալների մասին էլ պետք է մի երկու բան ասենք։ Օրինակ ինձ էլ են մեկ-մեկ զանգում հարցազրույց տալիս, ոչ թե նրա համար, որ ես ինչ-որ դարակազմիկ մտքեր եմ արտահայտում, այլ երևի խոսողները քիչ են, ինչ-որ բանից կաշկանդում, բայց օրինակ եթե լրագրողին զանգում ու հարցնում ասում, ի՞նչ կասեք այս սարսափելի գնաճի մասին, եթե որակում ես դու դնում մեջ, ասում ես սարսափելի, այդ պաշտոնյան քեզ ոչ թե կպատասխանի, թե ինչու է գնաճ կամ ինչու է պայմանավորված, այ քեզ կհիմնավորի, որ գնաճը սարսափելի չի ու կհիմնավորի։ Դրա համար երբ որ այդ ինչ-որ պլան կա ես դնում, իրանք էլ սկսում են ավելի պատասխանատու խոսել։ Իսկ եթե դու ինչ-որ որակումներ ես տալիս, դա նշանակում է քո հարցազրույցը վերածվում է ոչ թե հարցազրույցի, այլ վերածվում է քո կարծիքը, ինչ-որ քո հարցը տեղ հասնելու միջոցի։ Հիմա իմ նպատակը մաքսիմալ հարցերի պատասխանները ստանալն է, ոչ թե բանավեճի մեջ մտնելը կամ ինչ-որ բան ապացուցելը, որովհետև դա աստեղության անհնար է, ես այդպես խնդիր չեմ էլ դրել։ Հիմա ես հարցրել եմ ներդրումների մասին, հետո մի հատ եմ ճշտել, հետո դրանից հետո էլի ճշտում եմ արել, այդ դրա տողատակերում ինչ կա, դրանից ինչ հետևություններ կարելի անել, այն մնացածը արդեն ընթերցողները պետք է որոշեն ու հասարակությունը ինքը դրա հիման վրա կարծիք կազմի։ Տրամադրությունների վրա փոփոխությունը, մի բան էլ ասեմ, որ շատ ցավալի իրողություն է, օրինակ հարցազրույցը հրապարակվել է, վերնագիրը այսպես է, չէ՞, մենք այն շքեղությունը չունենք, որ մինչև հունվարի 8-ը հանգստանանք ու հետո լավ ապրենք։ Նայում ես վարչապետի էջում մեկնաբանությունները, բոլորը ֆիքսվել են վերնագրի վրա, որ ու հասնում ես, որ 90%-ը այդ 12 էջը չի կարդացել։ Օրինակ news-ը հիմա վերցրել է, մի ուրիշ հատված է դրել վերնագրի, վերնագիր, ասենք, այն որ ասում է մեր տնտեսությունը չորացած դաշտին մնա։ Զգում ես, որ բոլորը կենտրոնացան հենց այդ վերնագրի վրա։ Այնպես որ եթե խոսում ենք ինչ-որ խորքային հարցերից կամ ցուցանիշներից, հասարակության մի ահագին մասին ցավոք սրտի այդ խորքային բաները չեն հետաքրքրում։ Դու կարող ես նստել ահագին վերլուծություն անել, ինչ-որ բաներ գտնել, բայց իրանք ինչ-որ մի հատ ֆրաս վերցնեն ու կենտրոնանան դրա վրա։ Դա բնական է, բայց վատա, որ այդպես մտածողների տոկոսը մեծ է, որտեղ ինչքան հասարակությունը ինքը տնտեսապես ու ֆինանսապես կրթված ու գրագետ լինի, այնքան պոպուլիզմը չի աշխատի ու հարցերի պատասխանները մարդիկ սկսեն տեղում ստանալ ու ընտրությունների ժամանակ շատ ավելի կոնկրետ հարցեր կտան, որ հասկանան իրենց ինչ է սպասվում։ Շնորհակալ եմ։ Ձեզ նույնպես։ Իմ զրուցակիցներ տնտեսական մեկնաբան Բաբկեն Թունյանը։